Ժառանգության տրանսմիսիայի համարվում ժառանգությունը ընդունելու իրավունքը այն ժառանգի ժառանգներին անցնելը, որին այդ իրավունքը պատկանել է եւ որը մահացել է չհասցնելով իրականացնել այդ իրավունքը։ Եթե ըստ օրենքի կամ սկտակի ժառանգության հրավիրված ժառանգը մահանում է ժառանգության բացումից հետո չհասցնելով ընդունել այն, ապա նրան հասանելիք ժառանգությունն ընդունելու իրավունքը անցնում է նրա ժառանգներին։ Մահացած ժառանգի ժառանգությունը ընդունելու իրավունքը նրա ժառանգները կարող են իրականացնել ընդհանուր հիմունքներով Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով սահմանված կարգով։ Այն անձինք, որոնց համար ժառանգության իրավունքն առաջանում է ժառանգության տրանսմիսիայի հետևանքով, կարող են ժառանգությունն ընդունել ժառանգության բացումից հետո 6-ամսյա ժամկետն ավարտվելու օրվանից 3 ամսվա ընթացքում։ Որպես պարտադիր բաժին ժառանգության մասը ընդունելու ժառանգի իրավունքը չի անցնում նրա ժառանգներին։